Գևորգ, ոնց որ շատ ես ուրախացել, որ Նարեկ Կարապետյանի հետ հանդիպել ես։ Լավ ես արել, որ ուրախացել ես, քո համար այդ շատ ուրախանալու բան է, բայց ամեն ինչից անկախ ուզում եմ քեզ տխրեցնեմ ու ասեմ, որ Նարեկ Կարապետյանը բոլոր նախարարների հետ հանդիպել է ու ամենակիչը քո հետ է հանդիպել։ Հա ու մի բան էլ, Տարոն Չախոյան, քեզ էլ եմ ուզում տխրեցնեմ։ Ես Հայաստանի Հանրապետության քաղաքացի եմ։ Ես էլ անձնագիր ես, բայց շատ չտխրես։ Ես հիմա նստած եմ ընկերոջս հետ, Կադարյան Ռոբերտի հետ, ով որ ներկա է եղել ժողովուրդ ջան, Նարեկ Կարապետյանի ու Պապոյան Գևորգի հանդիպմանը։ Ռոբ ջան, խնդրում եմ, կներկայացնես հանդիպումը ինչի մասին է եղել ու ինչ եք խոսել։ Մենք ընդհանրապես բոլոր նախարարների հետ էլ հանդիպել ենք, քննարկումներ ենք ունեցել, ներկայացրել ենք մեր առաջարկները, որոնք կարելի ասել մեծ իմաստամբ ընդունվել են։ Վահան Քերոբյանի անարդար ազատումից հետո, երբ որ նշանակվեց էկոնոմիկայի նախարար Պապոյան Գևորգը, երևի կլիներ մոտավորապես 1 տարի, որ Նարեկը չէր հանդիպել էկոնոմիկայի նախարարության ներկայացուցիչների նախարարի հետ ու նեղսրտել էր մեր նախարարը, դրա համար ես եմ խնդրել պարոն Կարապետյանին հնարավորության դեպքում հանդիպել նախարարի հետ, ես էլ հանդիպումը կազմակերպել եմ։ Հանդիպման ժամանակ քննարկել ենք ձուլարանների աշխատանքը կարգավորող օրենսդրությունը, քանի որ էկոնոմիկայի նախարարությունը 1 տարի առաջ էր բերել արտահանման տուրքը, Ավելի շուտ, մի տարի առաջ, հա։ Այո, 1 տարի շուտ սահմանեց արտահանման տուրքը, մոտավորապես 5 ձուլարան, միջին եւ մեծ, կանգնել էին խնդրի առաջ։ Ընդհանուր մինչև փակման խնդրի առաջ էին կանգնել, քան մարդ փակման խնդրի առաջ գործազուրկ էր մնալու։ Աշխատատեղերի կրճատման, այո։ Առաջարկը եղել է, ոնց որ պլանավորված էր 1 տարի հետաձգել արտահանման տուրքը, սահմանել 26 թվականին։ Քննարկման ժամանակ Պապոյանը առաջարկեց տրամադրել սուբսիդավորում, բայց Նարեկը ասեց, որ սուբսիդիա պետք չի, մեզ պետքա որ օրենքը ճիշտ աշխատի եւ գործարանները իրենց բնականոն աշխատանքը շարունակեն։ Ռոբ ջան, խոսեցիր սուբսիդավորումից, մի բան ասեմ, էլի։ Ժողովուրդ ջան, Գևորգը ինչ որ ուռճացված թվերից է խոսում, 3.5 միլիարդ է ասում, ինչ է ասում։ Ես դες հեսա հստակ օրինակներով 2 օրինակ կբերեմ, մենք իրար լավ կհասկանանք։ Գրեթե 30 անգամ տարբերվող թվեր են։ Ես դες հիմա թվերն ասեմ։ Ուրեմն տեսեք, մեր կազմակերպություններից մեկը ուրեմն պետական ծրագրից օգտվել է 9.6 միլիոն դրամի եւ այդ նույն ժամանակահատվածում վճարել է հարկ շուրջ 996 միլիոն դրամ։ Երկրորդ օրինակն է բերեմ։ Ուրեմն տեսեք, մեր կազմակերպություններից մեկը 79.5 միլիոն դրամի օգտվել է պետական ծրագրից եւ այդ նույն ժամանակահատվածում 2.9 միլիարդ դրամ հարկ է վճարել։ Գևորգ, հերիքա սուտ խոսաս։ Ինձ թվում է այդ պարգևավճարներից մոտդ ինչ որ ընկալման խնդիրներ են առաջացել կամ վաղուց եղել են ավելի են սրվել, չեմ կարող ասեմ, բայց բոլորը գիտեն, որ դու հայտնի սուտ խոսացող ես, բայց հերիքա սուտ խոսաս։